Շնորհակալ ենք սիրելի Տեր, եկեք բարձրացնենք մեկ րոպե մեր ձեռքերը։ Նրա հրաշալի ներկայության մեջ նա այստեղ այսօր շնորհակալ ենք Տեր, որ դու հավատարիմ ոստիկանի պես հսկում ես քո խոսքը։ Դու խոստացել ես, որ պիտի քո ժողովրդի հետ լինես, որ պիտի ստեղծես ժողովուրդ եւ լինես նրանց Աստվածը։ Շնորհակալ ենք, որ դու այստեղ ես։ Շնորհակալ ենք, որ դու այցելում ես մեր սրտերը, բժշկում ես մեր սրտերը, տալիս ես հույս անհույսին, տալիս ես մխիթարություն անմխիթարին, զորացնում ես հավատքը, բարձրացնում ես մարդկանց ինքնագնահատականը, Տեր։ Շնորհակալ ենք քեզ այս ամենի համար։ Մեզ համար կարող են տարբեր գնահատականներ տալ։ Այս աշխարհը կարա տարբեր գնահատականներ տալ, բայց շնորհակալ ենք քեզ, որ մեր գնահատականը դու ես տալիս այսօր։ Դու այսօր բարձր գնահատական ես դնում մեզ։ Շնորհակալ ենք քեզ իմ արքա, իմ թագավոր, որ դու գնահատում ես, սիրում ես քո տունը, քո ժողովրդին այսօր։ Ես զգում եմ, որ կա ինքնագնահատականի ցածր, ինքնագնահատականի խնդիր։ Եկեք աղոթենք մեկս մյուսի համար, որ Տերը բարձրացնի։ Թող թշնամին չջլատի, որ ինձ չեն հասկանում, ինձ չեն գնահատում, քեզ Տերը սիրում է։ Ինչ որ մեկին ասա, Տերը քեզ սիրում է։ Տերը քեզ սիրում է, այն աստիճան, գիտեք որ աստիճան, այն աստիճան, որ քեզ համար իր սիրելի որդուն տվեց, ինչ որ մեկին ասա, Տերը քեզ սիրում է։ Տերը չի թողել քեզ, չի մոռացել, չի անտեսել, նա սիրում է քեզ եւ նրա սերը վաստակել պետք չի մտածել, ես մի բան պիտի անեմ, ես մի բան կանեմ եւ կվաստակեմ նրա սերը։ Գիտեք, գրված է, որ նա փրկեց մեզ մեր մեղքերից, երբ որ մենք դեռ մեղքի մեջ էինք, այսինքն չգիտեինք, նա սիրեց մեզ, փրկեց մեզ, այցելեց մեզ մեր կարծիքը չհարցնելով։ Դու բարձր ես, լսում ես, դու թանկ ես, դու բարձր ես, ինչքան էլ որ քեզ խփած լինեն, ինչքան էլ քեզ չհասկացած լինեն, ինչքան էլ քեզ մերժած լինի քո հայրը, քո մայրը, հիշիր, քո երկնային հայրը այսօր քեզ 5 է դնում։ Այսօր քո երկնային հայրը քեզ 5 է նշանակում, չգիտեմ 10 է նշանակում, քեզ այ է նշանակում, նա օրհնում է քեզ, բարձրացու քո ձեռքերդ եւ թող նրա շնորհքը, նրա յուղը այսօր հոսի քո սրտի վրա եւ բժշկի քո վերքերը, քո սիրտը։ Դու թանկ ես նրա համար, նա սիրում է քեզ, նա փրկել է քեզ, նա օրհնել է քեզ։ Եղեք օրհնված, թող Տերը շատ օրհնի ձեզ, օրհնեք նրան, օրհնեք միմյանց, ասեք որ ուրախ եք, ասեք որ ուրախ ենք, ասեք որ ուրախ ենք, որ Տեր ունենք, այդ հայրը ունենք, երկնային մեր հայրը ունենք, թող Տերը օրհնի։ Կարող եք քայլել, 1-2 հոգու գրկել, օրհնել։ Փառք Հիսուսին, Տերը այսօր ինքնագնահատականներ է բժշկում, Տերը բժշկում է, ինքնավստահ, Տերը սիրում է, Աստված սիրում է քեզ, Աստված սիրում է քեզ, Աստված սիրում է քեզ, ասա ես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ։ Եվ դա դու չես ասում, դա Սուրբ Հոգին քո մեջ բորբոքում է եւ ձեզ միացնում է երկնքի սիրո հետ։ Երկնքի սերը բժշկում է մեր մարդկային սրտերը եւ մենք այս կատարելության մեջ գրկում ու սիրում ենք, ասա սիրում եմ քեզ Հիսուսի սիրով, սիրում եմ քեզ, Տերը օրհնի շատ։ Գիտեք, ես տեսնում եմ ինչպես է ձեր դեմքերը փոխվում, այստեղից լավ է երևում։ Ոնց է ձեր դեմքերը փայլում, օծությունը, օրհնությունը ոչինչի հետ չէ շփոթի։ Մեր մռայլ անհույս դեմքերը փոխվում են, Աստված փոխում է։ Ես հասկանում եմ ինչի էր Մովսեսի դեմքը այդքան պայծառ,
որտև նրա լույսը, փառավոր լույսը լցվում է մեր մեջ։ Եկեք եւս մեկ անգամ բարձրացնենք մեր ձեռքերը եւ ծափարենք, փառտանք մեր սիրելի Տիրոջը։ Սիրում ենք քեզ, Հիսուս։ Հալելույա։ Հալելույա քեզ։ Մերի Տեր, արքաների արքա, շնորհակալ ենք քեզ։ Արա ինչ կամենում ես։ Փոխի մեր սրտերը, փոխի շուրջ ու սեղանները։ Հիսուս, Հիսուս։ Սիրում ենք քեզ, շնորհակալ ենք այս հրաշալի օրվա համար, քո հայրական սիրո, որ այսօր այսպես ճոխությամբ, այսպիսի քնքշությամբ նորոգում ես մեր փետուրները։ Շնորհակալ ենք քեզ, որ պիտի մեր թևերը կրկին բացենք։ Ասա ես իմ թևերը կրկին բացելու եմ և թրջելու եմ, լսում ես, ձեռքը դիր քեզ վրա։ Նա օրհնում է քեզ այսօր, նա նորոգում է քո փետուրները։ Դու ծնված ես սավառնելու, թրջելու, թռնելու համար, դու երբեք չես սողա։ Ասա ես ծնված եմ սավառնելու, թրջելու, ճախրելու համար։ Նա որ ստեղծված է ճախրելու համար, նա երբեք չի սողա։ Լսում ես, ասա ես բարձր թռիչքի համար եմ։ Ձեռքը դիր քեզ վրա եւ հռչակի, խոսիր քեզ վրա, ասա ես բարձր թռիչքի համար եմ։ Ասա Տերը նորոգում այն փետուրները։ Լսում եք, ասա ձեռքը դիր ձեզ վրա։ Ես թռիչքի համար եմ։ Հիսուսի անունով։ Կարող եք օրհնել միմյանց եւ տեղավորվել Աստծո ներկայության մեջ, հրաշալի Աստծո փառք կա, հրաշալի Աստծո ներկայություն կա, հրաշալի օրհնություն կա այստեղ, փառք նրան, փառք նրան անվանը։ Նա ջրում է մեր սրտերը, ջրում է մեր հոգիները։ Միշտ դժվարությունը նման ծառայությունների ժամանակ հետո խոսել, ծառայել, քարոզել, երբ միշտ ասում եմ կարելի է այստեղ էլ չքարոզել արդեն, որովհետև Աստված քարոզում է մեզ այսօր, երկինքը բաց է սիրելիներ, չգիտեմ դուք գիտեմ, որ զգում եք շատերդ, որ նա այստեղ է, ամեն ամոքում է, մեր ինքնագնահատականը բարձրացնում է, ասեմ աշխարհը շատ բարձր չի գնահատում, այսօր ասան վաղը խաչիր, այսօր ընկեր ենք վաղը թշնամի, բայց զարմանալի Աստծո սիրո վրա, Աստծո սիրը վիժեցնել չգիտի, մերժել չգիտի, դրա համար նրա սերը կատարյալ է և նրա սերը մարդկային չի, նա մարդ չի ընդհանրապես, երբ որ առաջ անգամ լսեցի Աստված մարդ չի զարմացա, վայ ինչ վատ է, որ Աստված մարդ չի, բայց ինչ լավ է, որ Աստված մարդ չի, նա մեր Աստվածն է, և նա մեզ, բայց և մեկտեղ կատարյալ մարդ էր մեր սիրելի Տերը, փառք նրան, ինչ լավ է, որ երկրի վրա մի բան է ստեղծել իր տունը, իր բաց դռները, հալելույա, և այսօր մենք ունենք
ժամանակ առնչվելու, մեկտեղվելու նրա խոսքի հետ։ Մենք ունենք այսօր ժամանակ նաև միանալու նրան, նրա խոսքին։ Գրված է, որ իր խոսքը վեր դասվեց, շատ վեր, շատ բարձր դասվեց։ Խոսքը շատ կարևոր է։ Խոսքով մենք ճանաչում ենք նրան։ Խոսքով ճանաչում ենք Աստծո էությունը։ Խոսքով ճանաչում ենք նրա բնավորությունը։ Խոսքով առնչվում ենք նրա բոլոր գաղտնիքների հետ, նրա մտքերի, ցանկությունների, նպատակների հետ։ Հալելույա։ Ինչ լավ է, որ նա իր խոսքը տվեց, մեզ մթության մեջ, խավարի մեջ չպահեց։ Մենք այսօր կարող ենք նրան մոտենալ, լսելով իր խոսքը, մոտենալ նրան էլ ավելի։ Ինչ որ մեկի ուսին դիպիր ասա, պատրաստվիր նրա խոսքը լսելու, նրան մոտենալու։ Փառք Հիսուսին, այսօր մենք ունենք նաև ժամանակ խոսք լսելու, եկել է ժամանակը, որ մենք նաև լսենք նրա խոսքը։ Գուցե ժպիտ բերի այսօրվա իմ պատգամի վերնագիրը, ժպիտ, ծիծաղ անգամ, չգիտեմ, բայց այսօրվա իմ պատգամը, որ կուզեի ձեր հետ կիսվել, հետևյալ վերնագիր ունի։ Ես խրախուսում եմ, որ անպայման ունենալ կոնսպեկտներ, մենք միշտ ունեցել ենք կոնսպեկտները, ուղղակի օգնում է հիշել, հետո երբ որ զրույցի ենք բռնվում, ասում ենք վայ կային տնանք ինչ էր ասում այն մարդը, կամ Արամ եղբայրը, կամ հորը, ինչպես որ լավ եք զգում։ Հետո բացում եք, հիշում եք եւ դա շատ օգտակար է լինում։ Էլ չասած, որ անպայման թե տղաներ, թե աղջիկներ Սուրբ Գիրքը մի ժամանակ, գիտեք, մեր ժամանակ շատ պատիվ էր Սուրբ Գիրք ունենալ տարբեր լեզուներով, էլ չասած, որ վազում էի գրքերի տոնավաճառներում հունական բնագրի թարգմանություններ էի ման գալիս, նստում էի գիշեր ցերեկ ամենակարևոր բառերը հունական բնագրով նայում էի, թե ոնց է թարգմանվում, ապշել կարելի է։ 8 դասարան կրթություն ունեցող հունական բնագրեր էի ման գալիս։ 8 դասարան ունեցող մեկը, որին խնդրեցին, որ ինչ որ կերպ դպրոցը լքի, թողնի դպրոցը, խնդրեցին, որ ես թողնեմ դպրոցը, եւ Աստված իմ կյանքում շրջադարձ արեց։ Աստված փոխեց իմ կյանքը։ 8 դասարան եմ ավարտել, բարդ նախադասություն չէի կարող կազմել։ Բարդ նախադասություն։ 2 դպրոցներ ստեղծեցի, 2 դպրոց։ Իմ սեփական մշակած դպրոցը եւ 3 գրքեր գրեցի։ Մեկը, որ բարդ նախադասություն չէր կարողանում կազմել, եւ այսօր չեմ ասի մեծ տարիքում, բայց արդեն հասուն տարիքում միսիոներության դաշտ դուրս եկա նաեւ։ Աստված իմ կյանքը փոխեց, նա սիրում է ինձ, ես էլ նրան։ Եվ մեր սերը փոխադարձ է, այս բոլոր փոփոխությունները փոխադարձ են, եւ դա նաեւ ինչ որ առումով նրա խոսքի արդյունքն է, մեր կյանքում նրա խոսքն է արդյունք տալիս։ Ամեն խոսքը սերմի պես ընկնում է մեր սրտերի մեջ։ Լավ զրույցները չէ, սրտաճմլիկ զրույցները չէ, ընկերական, քույրական, աղբերական զրույցները չէ, նրա զրույցը, նրա խոսքը։ Խոսքը ընկնում է եւ սերմի պես պտուղ է տալիս։ Կա սերմ, կա պտուղ։ Ամեն։ Մենք շատ ուժեղ ենք եւ այսօր սերմի հանդեպ, սերմ ընդունելու հանդեպ։ Բայց այսօր գուցե մի վերնագիր լինի, բայց էլի դա Տիրոջից ընդունենք։ Ինչ թուղթ, ինչ բան, ամոթ չի։ Վերնագիրը այսպես եմ գրել, ինչ թուղթ, ինչ բան, ամոթ չի, բա, ինչ թուղթ, ինչ բան, չէ՞։ Այսպիսի պատգամի վերնագիր ստացվեց, երբ որ պատասխան գրում էի, այսպիսի մի կոնցեպցիա, այսպիսի մի գաղափար, ինչ թուղթ, ինչ բան, չէ՞։
Ինչի մասին ենք խոսում անցած կիրակի, կարող եք հուշել ինձ։ Ինչի մասին էի խոսում անցած կիրակի։ Ինչ 4 կետ, օգնեք, ես տենց իմ մոտ գրած է հարց դալիճին, ես իմ մոտ ձեզ հարց տամ, ինչի մասին էի խոսում, լավ, հլը ստեղ չէ, լավ ստեղ չէ, էստեղ, հլը տեղ սպասեք, ինչի մասին էի խոսում անցած կիրակի, կհուշեք, թուղթու գրիչ էի ասում, վատ չի, դե դու չկայր, չէ, թանկս դու չկայր, Սեներ, ինչի մասն էի խոսում անցած կիրակի 4 կետերի մասին։ Ինչ 4 կետեր։ Ինչ 4։ Չէ, այտենց չասեցի, ասեցի 4 կետ առանց, ինչ ասեցի անցած կիրակի։ Ստեղ ասում են, ճիշտ է։ Ասում ինչի մասին եմ խոսել, որ թուղթու գրիչ է։ Եթե ես հիմա հարցնեմ, չգիտեմ, անկեղծ ով կասի, հիշումա թե չէ, ով ա գրել իր 4 կետերը, առանց որի չի կարող ապրել, ովքեր են գրել իրենց 4 կետերը, բախի տենց, տես օրինակ մերին անմիջապես հոպա, իր 4 կետերը առանց որի չի կարող ապրել, լավ, ամենայն անկեղծությամբ, ես հիմա ստուգում եմ, դե ես ձեր սրտերը չեմ տեսնում, բայց Տերը տեսնում է, չէ, հիմա դուք հիշում եք ինչ եք գրել 4 կետերի մեջ, հա, ով չի հիշում ինչ ա գրել, անկեղծ, մի հոգի ասեք ես չեմ հիշում, գոնե որ կարոզը ստացվի, չկատեք ման։ Չէ, կատակ եմ անում, բայց ես կարող եմ ստուգել, կասեմ մի հատ տվեք, կարդամ ինչ եք գրել, դուք տակ ես նայեմ, դուք ասեք, էլի, մոտավոր հիշում եք, դա 4 կետ է, ովքեր են հիշում իրենց 4 կետերը, որ գրել են, եթե անհրաժեշտության դեպքում մեկ շաբաթ ընդամենը անցել, կարող են հիշել այդ 4 կետերը։ Կան մարդիկ, որ հիշում են բոլորը։ Բայց դու պատգամի մասին անգամ չասեցիր ինչի մասներ, թուղթու գրիչի մասներ։ Չէ, հիշեցիր, ուրիշ բան է, վեր հիշելը ուրիշ, մենք օգնեցինք, որ դու հիշես։ Բայց երբ որ մենք հարցրեցինք ընդամենը մեկ շաբաթ անցել, պատգամի վերնագիրը, ես վստահ եմ որոշ ծուռություններով, բայց արդեն մեր մոտ կսկսեր դա մոռանալ, գնալ այն կողմ։ Ինչ որ մեկ ես լսում է այսօր, այնուամենայնիվ մենք մի ձև վերհիշեցինք ինչի մասին էր անցած կիրակի, բայց վստահ եմ, դուք մարդեք, ես էլ ձեր հետ, որ այնուամենայնիվ գուցե արդեն ձեր կյանքի ձեր առօրյա ընթացքի արդեն դարակներ էր կամաց տեղավորվել դա։ Ասեք հա, չեմ ուզում լսեմ, որովհետև այդպես է, կամաց տեղավորում եք արխիվների դարակները, այդպես էր թե չէ։ Ամբողջ շաբաթ հիշել եք, ամբողջ շաբաթ պահել եք, հիշում եք ինչ եք գրել, չեք հիշում։ Բոլորս ենք հիշում։ Ու բոլորս տենց աչքի տակ դեմ դրված էր մեր պորտմանի նման, մեր պայուսակի նման, մեր սրտի նման։ Լավ, շատ լավ, ինչ թուղթ, ինչ բան, եկեք հիշենք, սա, ինչ թուղթ, ինչ բան ամոթ չի, մենք անցած կիրակի խոսում ենք, որ Աստված գրեց, Աստված գրող Աստված է, սա մեզ համար բացահայտել է պետք, որ Աստված գրել է մեզ, և բավականին, չգիտեմ, լավ թե վատ, բայց լուրջ բան է արել։ Նա գրել է, նա մեզ փաստաթուղթ է թողել։ Եվ մենք նայում ենք առակաց 3 գլխի 5 համարը, որ քո մտքին մի վստահիր, մտային, տենց մտքի մեջ, հիշողության մեջ, չվստահել, այլ ինչ անել, մտքիդ մի վստահիր ընդհանրապես, մենք նայում ենք դրա մասին, մենք տեսանք, որ Աստված 2 անգամ է գրել 10 պատվիրանները,
Բայց մենք հավատում ենք նաև ոչ միայն 10 պատվիրան է գրել, ընդհանրապես ավելի է գրել, որտեղ Մովսեսն է մեզ փոխանցել նաև 5 մատյանները, Տորան, ու Մովսեսը չէր կարող այդպիսի մանրակրկիտ դետալներով իմանալ, կարծում եմ 40 օրը 10 պատվիրանները գրելը շատ է, այնուամենայնիվ 40 օր էլ ինչ որ բաներ անում Աստծո հետ, բայց սա ենթադրություն է, ստույգ միտեղ չունենք փաստաթուղթ, որ Մովսեսը 10 պատվիրաններից բզուտ աստվածաբաններն ասում են նաև գուցե կինոյով գուցե ցույց էր տալիս արարչագործությունը։ Մենք ցանկության դեպքում 15-20 սերիան նստում ենք հաշված օրերի ընթացքում նայում ենք, ճիշտ է։ Լսում եք ինձ։ Ես կարծում եմ, որ գուցե Աստված երկնքում կամ Սինա լեռան վրա ինչ որ սերիալներ էր միացրել Մովսեսին, եւ Մովսեսը այդպիսի դետալավորված տեսավ, լսել էր արարչագործությունը, ով որտեղ ծնվեց, երբ ծնվեց, ինչքան հատ ծնվեց, քանի տարի ապրեցին, ով ինչքան ունեցավ, ում դավաճ անեց այդպիսի դետալներով շատ անհնարին էր, դժվար էր նաև։ Կարծում ենք, որ Աստված նաև 40 օրում դա էր սովորացնում։ Ու պատկերացրեք, որ դա էլի չփաստաթղթավորվեր։ Զուտ մտքի մեջ մտքից միտք փոխանցեին, ինչի կվերածվեր, դժվար կլինի բացատրել, խոսում ենք այդ մասին, բանավոր խոսքին կամ ասենք բանավոր խոսքի մտային կյանքով ապրելու վտանգի մասին, որ երբ որ մենք բանավոր ենք խոսում, այդ մեզ ինչ որ մեկին խոսք տալը ոչինչ չարժի։ Ինչ որ մեկին խոսք ասելը, խոսք տալը ոչինչ չարժի, մեկը ոչ մի բանով ամրապնդված չի։ Ասեցինք, մոռացանք, անցանք գնացինք։ Այսօր նորից երբ որ ես խնդրում եմ Տիրոջը պատրաստվե խոսք եւ Աստված ինձ ասեց խոսիր այս մասին։ Խոսիր, մենք այսօր կտեսնենք ուրիշ ոնց ինձ ցույց տվեց Տերը, բայց Աստված սովորացնում այսօր ձեզ, ընդունեք սա խոսք Տիրոջից, լավ, եւ երբ որ պատրաստվում եմ, ասեց խոսի այսպես, եւ հիմա ես ուզում եմ խոսեմ այսպես, 4 կետ եմ արագ շատ ուզում տալ, մենք խոսեցինք, որ գրել 4 կետ, առանց որի չենք կարող մեր կյանքը 2021-ին, առանց որի չենք կարող, բավականին ես համացանցում դրեցի, բավական ակտիվ մասնակից եղան, գրեցին, մարդիկ գրում են առանց Հիսուսի սիրո, առանց, չգիտեմ, տարբեր բաներ գրեցին, բավականին լավ, վատը մի քանի վայրկյան է տևում, ես հեռացնում եմ, խոսում ենք, որ առանց որի չենք կարող ապրել, բայց ոչ թե մանկական խզբզեցինք եղել է, չէ, մենք մեր երեխաներին թուղթ ու գրիչ էինք տալիս, այդ ժամանակ մոդա էր, մենք էլ կանադացիքից էինք սովորել, այդ գույնավոր մատիտները, ու այն հոգևորների մոտ ընդունված էր, այդ բանը մենք նկարում ենք, հիշում եք այդ լիքը բերում էինք, չգիտեմ որ դրանքից էինք բերում, գույնավոր մատիտներ ու բիբլիական պատմություններ, որ պետք է նկարով դա լցվեր։ Երբ լցվում վերջանում էր այդ պատմությունները նկարում վերջանում ենք ու միտեղ հիշում եմ, ստեղ էինք նետում, մենք չէ, էլի, ասենք երեխաները դեմես տա որ մենք գրեցինք անցած կիրակի, մենք կյանքում լինում է այսպես, որ կյանքը մեզ ներկայացնում է լուրջ փաստարկներ, լուրջ պայմանագրերի կնքումներ, լուրջ ճանապարհներ, բայց օրինակ մենք անցած կիրակի խոսեցինք 4 գրի 4 կետ, առանց որի դու քո կյանքը չես պատկերացնում եկող տարի։ Եվ ոչ թե այդ ինչեր էր կոչվում այդ տետրերը, ոնց էին կոչվում, ով է հիշում, ներկիրինքդ, այդ ոչ թե այդ մանկական խզբզոցի նման, լցրեցինք ու դեն նետեցինք ու այս կիրակի արդեն հազիվ ենք հիշում, ինչի մասն էր պատգամը գրիչի թուղթի, վայ մեկը ասեց փոքր տարածությունը, վայ մեկը հոպ քանդեց գտավ ինչի մասին էր, հիշեց, հոպ մյուսներս անմիջապես վերականգնեցինք պատկերը։
Բայց դա արդեն սխալ է, երբ որ մենք սկսում ենք մանգալ գտնել ինչի մասներ ընդհանրապես։ Դա արդեն լավ չի, երբ որ մենք ինչ-որ բան ենք մանգալիս, որ գտնենք։ Կյանքը, երբ որ հաշիվներ ներկայացնի, դժվար կլինի, վայ, որտեղ էր ինչ է, այն թուղթը, այն ծննդականը, այն թարգմանությունը, այն ինչը, որը որտեղ էր, դա արդեն իրենից վտանգ է ներկայացնում։ Ոչ թե երեխայի պես խզբզել է պետք, այլ նստենք, շատ կարևոր է, նստենք միանանք Տիրոջ երկնքին, նստենք միանանք երկնքին և փաստ ստեղծենք, եկեք ասենք փաստ, կամ փաստաթուղթ ստեղծենք, երբ որ դու միանում ես երկնքին, երբ որ դու նստում ես, հավաքում ես միտքդ, հավաքում ես սիրտդ, միանում ես երկնքին, միանում ես Աստծուն, միանում ես Սուրբ Հոգուն, միանում ես Աստծո խոսքին, դու ստեղծում ես փաստաթուղթ, դու ստեղծում ես փաստ, ինքդ դու ստեղծում ես որոշակի պայմանավորվածություն, երբ որ դու միանում ես երկնքին, ստեղծում ես հենք, ստեղծում ես ուխտ, պայմանագիր, որով որ դու պիտի աշխատես երկնքի հետ։ Ինձ լսող կա, լսում եք, ինձ ինչի մասն եմ խոսում, կարողանում եք բռնեք միտքս, երբ որ դուք տրամադրվում եք, ոչ թե մանկական այդ նկարիր ինքիդ նման խզբզում գցում ենք մի կողմ, այդ պահի պատգամ էր, այդ կիրակնորյա քարոզեր Արամը հելավ, չգիտեմ, Արամ հովիվը, Արամ եղբայրը հելավ, խոսեց եւ այլն, բայց երբ որ մենք միանում ենք երկնքին, մենք ստեղծում ենք ոչ ավել, ոչ պակաս փաստ, փաստաթուղթ ենք ստեղծում, մենք միանում ենք երկնքին, երկինքը մեզ ինչ որ բան է հուշում, ուղղություններ է տալիս, մենք ունենում ենք այդ փաստաթուղթը, այդ փաստաթղթի հիման վրա ես կարող եմ ճանապարհորդել, կարող եմ երկրներ տեղափոխել, երկրներ, չգիտեմ, շրջել, ուղակի գնալ, գալ, բայց ես ունեմ այդ փաստաթուղթը, որ եկող տարվա մեջ ես երկնքի հետ միացել եմ եւ ունեմ փաստաթուղթ, ոչ թե երկնքի հետ միացա, նկարեցի, նետեցի մի կողմ եւ շարունակում եմ իմ կյանքը կրկին։ Ով հասկանում ինչի մասն եմ խոսում։ Տիրոջ խոսում մտքիդ մի վստահիր, այտենց մտային, բանավոր, պայմանավոր, հա, էդի լավ պատգամ էր Կիրակի օր, էդի լավ բան է, թուղթ էր բերել, բաժանեց, գրեցինք, պատկերացրեք 2 շաբաթ հետո, 1 ամիս հետո, 2.5 տարի հետո իզու ու թոզը չի մնա, որ մենք իրապես երկնքի հետ կապվել էինք եւ այդ օրվա մենք աղոթում ենք, չէ՞, տերունական աղոթքում ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Մենք հավատում ենք, ովքեր են հավատում աղոթքների։ Դուք հավատում եք աղոթքների։ Մենք սկսեցինք մեր ծառայությունը, որ մենք աղոթել ենք, Աստված տալիս է պատասխան եւ մենք նրա գործերի հետ նրան փառք ենք տալիս։ Ամեն Աստված կա, մենք աղոթում ենք եւ նա պատասխանում է։ Բայց ամենօրյա հացի նաեւ հացերից մեկը սա է, որ Տեր մեզ տուր տեսիլք, մեզ տուր պատկերացում, մոտակա 1 ամիսը, կես տարին, մի տարին ինչ պիտի անեմ ես։ Դա այդ հացի տեսակն է։ Մի տարվա պլան տուր Տեր, տեսնեմ, եւ երբ որ մենք միանում ենք երկնքին, շատ կարեւոր է, որ մեզ համար այդ միացած եւ ոչ անցած կիրակի օրվա, ոչ այս կիրակի, ոչ մի կիրակին չդառնա ներքիրինքդ ու նետեք մի կողմ։ Շատ կարևոր է, որ ամեն կիրակին գաս սպասումով, ամեն կիրակին գաս, որ դու պիտի ստանաս պատասխան, որ պիտի Տերը ինձ խոսի։ Եվ ես դրա հետ շատ թանկ կվերաբերվեմ, շատ զգուշ կվերաբերվեմ, շատ լուրջ, եկեք ասենք այս բառը կուզեի օգտագործել, լուրջ վերաբերվենք։ Լսում եք ինձ, թափահարեք ինձ, եթե դուք թափահարենք, պրիվետ, լսում եք ինձ, լուրջ վերաբերվել, լուրջ։
Շատ կարևոր է, որ ստեղծենք միասնական փաստաթուղթ, երբ որ մենք երկնքի հետ միանում ենք, Տեր, ես լուրջ եմ, ես միացած եմ, այսօրվա քո բորբոքն է, այսօրվա քո կիրքն է, այսօրվա գրված է, որ ամեն ցանկանալն էլ, կամենալն էլ Աստված է բորբոքում, քո եկեղեցում, քո տան մեջ այսօր բորբոք կա, որ մենք գրենք որոշակի բաներ մոտակա մի քանի ամսվա համար, մի տարվա համար գուցե, եւ այդ գիրքը բորբոքը քեզ ստեղծում է, եթե դու եկել ես այսօր երկնքի հետ չես հիշում եք տրոլեյբուսներ էին շրջում, այն ասենց հետևից պոչ կար, դու երեխաները չեն հիշի։ Մենք կոմունիզմում կհիշենք, Երևանում էլ կային տրոլեյբուսներ կային եւ տրամվաներ կային։ Այսինքն բանը տրոլեյբուսը երկու հատ ուներ պոչ եւ երկու հատով էր կպնում այդ հոսանքի լարին եւ գնում էր եւ կար տրամվայ երկաթից էր մի հատ այսպես կլոր ուներ մի հատ կլորով էր կպնում գուցե դու այսօր եկել ես տեղ եւ երկնքի հետ այդ հոսանքի հետ հոսանքնի չէր էներգիան էր տալիս էր շարժիչներին եւ մեքենան գնում էր գուցե այսօր ինչ որ կերպ եկել ես ակումուլյատորների հաշվին եկել ես տեղ հիմա քեզ բորբոքում է որ դու միանաս երկնքին հիմա միացել ես երկնքին եւ քեզ տալիս է պլան ծրագիր մոտակա ժամանակների համար շատ կարեւոր է որ դու կարողանաս այդ քո այդ անտենան բարձրացնես միանաս երկնքի հետ եւ ստեղծես փաստաթուղթ եւ ունենաս այդ փաստաթուղթը որովհետեւ վաղը մյուս օրը մյուս դու մտնելու ես կյանք մտնելու ես առօրյա քո կյանքի մեջ եւ շատ լավ կլիներ երբ որ քեզ տեղ քաջալերել էին Տերը բորբոքել էր գիտեք Տերը խոսում է դավայ հեսու դավայ քույրեր գրեք ինչ առանց ինչ չէ եւ գիտեք նրա հոգին ձեր մեջքի ետևում կամ ձեր դեմքի առաջ կանգնած ձեզ փչելով հուշում է եւ դուք գրում եք Դուք միասին ստեղծում եք փաստաթուղթ, որի հիման վրա պիտի ապրես, արարես, ստեղծես եւ նա պիտի օրհնի, դու պիտի ուրախանաս եւ դու պիտի ցնծաս։ Ստեղծում եք համատեղ եկաք այստեղ ակումուլյատորի հաշվին, իներցիայի հաշվին, անտենան բորբոքեցին, հոպ միացավ, դու գրեցիր, բայց դա պետք չէր, որ մանկական խզբզոց լիներ։ Մտքիդ մի վստահի։ Այլ շատ կարևոր է, որ մենք ստեղծենք փաստաթուղթ։ Տերը գրեց, թագավորները գրեցին, առաքյալները գրեցին, բոլորը գրեցին մի խոսքով։ Շատ կարևոր է, որ մենք նշենք այդ ստացածը միանալով Տիրոջ երկնքին եւ մենք երբ որ գրում ենք, գիտեք ինչ ենք ասում, հա, Տեր լսեցի, ստացա, գրում եմ եւ կառաջնորդվեմ դրանով եւ դու պիտի օրհնես, որտեղ ստեղծել ենք փաստաթուղթ։ Հիմա մի սա, չգիտեմ, արդեն կետերը խառնեցի, լավ, հաջորդը ասեմ։ Հաջորդը։ Այն ինչը, որ մենք անում ենք, երբեմն որ գրում ենք, օգնում է մեզ կատարված ակտը, կատարված փաստը չմոռանալ։ Թուղթը չի, որի վրա որ մենք կփակցնենք, կգրենք եւ կփակցնենք պատերի վրա։ Իրականում դա հոգեվոր աշխարհում, անտեսանելի աշխարհում կատարվածն ենք մենք փաստում։ Մենք եկանք, Տերը ուզում էր իմ կյանքի համար այս օրհնությունը տալ, քարոզիչ է կամ ոչ միայն քարոզիչ է, մենք կարող ենք քարոզ ստանալ եւ հասկանալ, որ Տերն է մեզ խոսում։ Եվ կարող ենք ստեղ լինել, խոսք լինի եւ մենք հասկանանք, որ մեզ Տերն է խոսում։ Եվ մենք այդ խոսքին, խոսքի ուժով, խոսքի զորությանը միանալով գրում ենք որոշակի այդ օրվա կոչը եւ ուզում ենք տանել տեղավորել։ Շատ կարեւոր է ոչ միայն որ դա փակցնենք, եկեք հաջորդը որ ուզում եմ ասել, այդ թուղթը իրականում իմ հոգևոր աշխարհում Տիրոջ հետ հանդիպման համատեղ պայմանավորվածության արդյունքն է։
Կարելի է Արամ եղբայր գրել, կարելի է չգրել մտքիս մեջ հիշեմ, որ Տիրոջ այսօր հանդիպեցի այս կիրակնորյա պաշտամունքի ժամանակ ունեցա հայտնություն, լսում եք ինձ, կարելի է, ինչպես որ արդյունք կլինի, այդպես կարելի է պայմանավորվել, բայց երբ որ մենք ինչ-որ բան ենք գրում, և մեր աչքի առջևը լինում, դա ավելի օգտակար է, այդպես է թե չէ, մի օրինակ բերեմ, եկեք մի օրինակ շատ եմ հասկանում եք ինչի մասն եմ խոսում, շատ լավ է, երեխեքը որ ասում են ուրեմն լավ է, հաջորդը, ինչ եմ ուզում ասել, առանց գրվածքի, երբ որ չկա գրվածք, ես հիշում եմ, որ իմ երեխաներից որոշները սիրում են իրենց անցյալի հին նկարները, իրերը, որոնք իրենց համար էմոցիաներ են բերում։ Ես հիշում եմ, բաներ եք պահում, պահել եք, որ հետո պիտի բերեք, ձեր մոտ պիտի լինի, չգիտեմ, մատյաններ, ուրագրեր, ինչ-որ տետրեր, դպրոցական դուք խնդրեցիք, որ ես պահեմ, հետո մի օր կգնաք կբերեք, ես էլ ունեմ այդպիսի բաներ, սիրում եմ ես ինչը որ լինի, սիրում եմ ինչ-որ հին նկար, որ պետքա լինի, դրանք հիշեցնում են ինչ-որ ժամանակահատվածի կամ ինչ-որ պահի մասին, ամեն կարող եք ասել, դուք ունեք ինչ-որ մի նկար, մի գիրք, մի չգիտեմ, դպրոցից օրագիր, կամ ինչ-որ մի բան, որ դուք Հայաստանից ձեր հետ բերել եք և որ դուք գնում տանում եք, կա այդպիսի բան ունեք ձեր մոտ, որ դա թանկա ձեզ համար։ Ես շատ բաներ ունեմ, որ իմ հետ պտտում եմ ուր գնամ, շատ բաներ ունեմ, իմ աղոթքի կարիքները ես շատ ունեի, որ իմ համար թանկ են, Բիբլիաս, որ իմ առաջի հովիվն ես նվիրել, ով ասես չի խնդրել այդ Բիբլիան, որ նվիրեմ իրեն, ասել եմ ես քեզ կառնեմ կտամ, բայց եթե չեմ տա, որովհետև դա իմ հովն է, ես նվիրել, շատ բաներ կան, որ ինձ ուր գնում եմ, հետս տանում եմ, որովհետև դա ինչ-որ ակտի, ինչ-որ ժամանակի, ինչ-որ իրադարձության հետևանք է և ինձ համար թանկ է։ Տեսեք, առանց հուշերի, առանց այդ երևույթների, առանց հաստատությունների խոսում է, որ դուք ոչ անցյալ եք ունեցել։ Դուք չեք, դուք մի անգամ ծնվել եք 21 տարեկան, 22 տարեկան, կարծես չել հետևից չի եկել ձեզ հետևից լիքը իրադարձություններ։ Բայց իրականում շատ բաներ կա, շատ ուխտեր, շատ պայմանավորվածություններ ենք ունեցել, շատ իրադարձություններ ենք ունեցել։ Եթե չկան փաստաթղթեր, եթե չկան գրված, եթե մենք կապ չենք հաստատում, մենք ուղղակի ամեն կիրակի գալիս ենք և նկարիր ինքդ, նկարում ենք և երեխաներին ման թող մնա ինչ-որ միտեղ, ես կարծում եմ մեր կյանքը տենց կմնա մակերեսի վրա, բայց երբ որ կա իրական փաստաթուղթ, Աստված մեզ խոսեց, մենք վերցրեցինք այդ պայմանագիրը, հիմա օրինակ կբերեմ կհեշտանա, դա դառնում է, դա կյանք է ստանում, դա իրականությունից, իրականում դա մի զորավոր փաստաթուղթ է դառնում և ամբողջ այն ժամանակահատվածում, քանի դուք դրան հավատացել եք, քանի դու դրան զորություն եք տալիս, այդ խոսքի զորությունը աշխատում է այդ պայմանի հիման վրա։ Տեսեք, ասեք խնդրեմ, մի օրինակ բերեմ, որ հեշտանա, համաձայն եք ինձ հետ, որ բանավոր խոսքը ոչինչ չարժի, որ մենք կարանք աչուձախ խոստանք ու մանավանդ երբ որ չենք կատարելու, բանավոր խոսքը աչուձախ, որ մենք տալիս ենք, միայն մոռանալու ենք, ես փորձեցի գտնել, որ մենք մոռացել ենք, մենք կարող ենք մոռանալ, չլսենք, մենք ասելու ենք, վերջում էլ ասելու ենք, բա ուր է Աստված, որտեղ մենք չենք հիշում, որտեղ մենք մոռացանք, որտեղ Աստված մեզ հետ ուզում էր փաստաթուղթ, հուշագիր ստորագրել, մի բան էր ուզում ինձ հետ ամեն կիրակի Աստված ինչ-որ մի բան է խոսելու մեզ մեր կյանքի համար, շատ կարևոր է, որ նկարիրը ինքը չդառնա, այլ ամեն կիրակի փաստաթուղթ դառնա, ինչու, միևնույն է, մենք այդպիսին ենք, մենք մոռանալու ենք և անպայման մեղադրելու ենք Աստծուն, անպայման,
Երբեք չենք ասելու մենք ենք մեղավոր, երբեք չենք ասի, որ քո խոսքի վերաբերյալ բանը Սուրբ Հոգին հիշեցնի, չգիտեմ, ինչ որ գերբնական ձևով հիշում ես, որ ես ուզում եի քեզ ամբողջ տարին զորացնեի, բայց դու հազիվ թե հիշում ես այդ օրվա պատգամը։ Քարոզը ինչի մասն էր, գրիչ ու թուղթի մասին էր, բայց գրիչ ու թուղթի մասին չէր, այլ գրիչ ու թուղթը որպես զենք օգտվել եւ ստեղծել փաստաթուղթ երկնքի հետ։ Շատ կարևոր է երկնքի հետ, այս շատ ուժեղ հայտնություն է, ստեղծել երկնքի հետ փաստաթուղթ, այդ փաստաթուղթի հիման վրա էլ ապրել ու գնալ առաջ։ Տեսեք, հիշեք, առանց փաստաթղթի դուք չեք։ Եթե չկա փաստաթուղթ, անձը հաստատող փաստաթուղթ, քանի կիլոմետր կարող ես գնալ, առանց անձը հաստատող փաստաթղթի, ուր կարող ես գնալ, ինչ կարող ես անել առանց անձը հաստատող փաստաթղթի սիրներ, ոչ մի բան, եթե չկա փաստաթուղթ, այդ փաստաթուղթը քո եւ քո պետության մեջ ուխտ է, եւ դու ցույց ես տալի եւ այդ պետության հետ կապված ուխտ, որ դու այդ պետության քաղաքացին ես։ Ամեն կիրակի եւ յուրահատուկ կիրակիներ էլ կան, երբ որ մենք լսում ենք, կոչեր ենք լսում, Աստված մեզ կոչեր է անում։ Օրինակ, շատ խոսեց Մովսեսի հետ, բայց զորավոր խոսքը հետեւյալն էր, լսեք, Մովսեսին կանչեց, ասաց գնա եւ հանի իմ ժողովրդին Եգիպտոսից։ Լսեցի նրա ձայնը, նրա տառապանքը ինձ իմ ականջներին հասավ։ Դա զորավոր պահ է, այո։ Կան խոսքեր միշտ, որ խոսքեց ամենօրյա, չգիտեմ, տարբեր բաներ եղան, պայքարներ, կռիվներ, ընդվզումներ եղան անապատում, բայց դա մեծ կան կոչեր, կան պահեր, որտեղ Տերը ուզում է փաստաթուղթ ստեղծի, օրհնի քեզ քո կյանքը, որ դու քո կյանքիդ ամեն օրը 365 օրը օրհնված, մոտիվացված անցկացնես։ Եվ նա ինչ որ մի կիրակի, չգիտեմ, ինչ որ մի 16 կարող անկնի կիրակի, կամ 28 կարող անկնի, բայց այդ օրը ելից տա քեզ, ելից։ Բայց դու մեր երեխաների նման նկարեն ու դնենք միտքում, կարող էլ երբեք չհիշենք էլ։ Շատ կարևոր է փաստաթուղթը, որ Տերը մեզ խոսեց, ինչ պարտադիր է, այս ինչ թազա ուսմունք է, պարտադիր է փաստորեն ամեն, չէ, պարտադիր չի գրել։ Դա հոգեվիճակ է, տեսակ է, երբ որ ամեն Աստծո խոսքը դու փաստաթղթավորում ես, քո հոգու մեջ որոշում ունես, որ Տերը ինձ համար կարևոր է։ Նրա խոսքը ինձ համար կարևոր է։ Ոչ թե ես կիրակի օրը կգամ, կնստեմ, չգիտեմ, զոհաբերության 10-որդի ինչի մասին էլ որ լինի, մենք չպետք է նկարիր ինքդ սարքենք։ Մտքի մեջ ինչ որ մտքի մեջ մենք կպահենք, մտքի մեջ ինչ որ մենք հավատացյալ ենք։ Շատ կարևոր է, որ դու Աստծո հետ ունենաս փաստաթղթեր, որի հիման վրա կարող ես քայլել։ Ինձ կարողանում եք հասկանալ այս կիրակի։ Կարողանում եք հասկանալ։ Շատ կարևոր է փաստաթղթեր ստեղծել, հայտնություններ ստանալ։ Չլինել, ես չգիտեմ, ես ուզում եմ, որ դուք հիմա մտքերում չսավառնեք, զգում եմ սավառնում եք։ Երբ որ Տերը ձեզ խոսում է, շատ կարևոր է փաստաթղթավորել։ Այդ փաստաթղթերի հիման վրա դուք աճելու եք, զորանալու եք, խոսքը գործելու է, հրաշքները տեղի են, որտեղ դուք ունեք փաստաթղթ, դուք լսեցիք, գրեցիք, կյանք արձակեցիք, զորություն, հավատք արձակեցիք։ Ոչ թե դա դառավ կրոն եկեղեցի այցելելը, ոչ թե գրելու համար։ Մենք ունենք տարեվերջյան այդ գոհաբանության տոնը, շատ կարևոր է, որ չդառնա կրոն գրելու համար։ Հիշեք, որ եթե չկա այդ փաստաթղթերը, Տիրոջ հետ մենք այդ կապերը չունենք, այդ չենք գրում, չենք աշխատում, մենք չենք ստեղծում
երկնքի հետ միասնական փաստաթուղթ, որի հիման վրա հիմա կասեմ ինչ կլինի։ Տեսեք, ինչպիսի վարկ, բանկային վարկ, որ դուք ստանաք, ինչպիսի օրհնություններ, որ դուք ստանաք, բանկային վարկեր լինի, ինչպես որ ձեր կյանքը օրհնվի, ինչպիսի օրհնություններ որ գա, այստեղ ուշադիր ուզում եմ որ դուք փորձեք հասկանալ, ինչպիսի փողեր, գումարներ որ գա ձեր կյանք, դուք չեք կարող վախենալ։ Գիտեք ինչու։ Ինչպիսի օրհնություններ էլ որ գան ձեր կյանք, դուք երբեք չեք վախենա։ Ինչպիսի հարստություն որ գա ձեր կյանք, դուք չեք վախենա։ Որտեվ դուք ունեք փաստաթուղթ։ Դուք չեք վախենա ծածկի ձեր հարստությունը։ Դուք ապրելու եք, ուրախանալու եք, օրհնվելու եք, որտեվ ունեք դուք փաստաթուղթ։ Ձեր օրհնությունը օրինականացված է։ Ձեր օրհնությունները դուք ստացել եք օրինական ճանապարհով։ Դուք չեք վախենալու դրա համար, որտեվ ձեզ Տերը ասեց, ուզում եմ քեզ օրհնել, գրիսա, աշխատի ինձ հետ այս կետով, գրիսա, աշխատի քեզ վրա, ինձ հետ, իմ միջոցով այս կետով, ես քեզ կզարգացնեմ, կառաջնորդեմ խոստմունքները Տիրոջ, երրորդը եւ չորրորդը։ Երբ որ դու աճես, զարգանաս, հանկարծ չար ուժեր ուզեն ստուգեն, չգիտեմ, երբ որ կամպանիան գա ստուգի հարկային, ես չեմ վախենում։ Ես ունեի պայմանագիր այս ընկերության հետ, ես այդ ընկերությանը տվել եմ ծառայություն, այդ ընկերությունը ինձ տվել է գումարներ, ես գնացել եմ բանկ, իմ օրինական հիմքերի վրա բանկին ավելի է գումար, եւ մարդիկ նայում են, հələ գնանք ստուգենք սրան։ Կլինի, որ կգան քո կյանքը ստուգելու, կգան ինչերը, կգան անձրևները, կգան փորձությունները, բայց դու ունես երկնքի հետ փաստաթուղթ, որտեղ դու ամեն կիրակի լսում ես, որտեղ դու ամեն կիրակի հավատք ես տալի, ամեն կիրակի քայլ առ քայլ, չոփ առ չոփ, քար առ քար դու դնում ես նրա խոսքով, երբ որ դու առնում ես այստեղ։ Դու ոչինչից չես վախենա, գրված է ոչ մի զենք, այս որ պահի համար ասված, ոչ մի զենք թշնամու կողմից լարված քո վրա չի հաջողվի, որ դեպքում, որտև գրված է, նա պիտի պաշտպանի, նրա անունն ամուր ամրոց, եւ երբ որ արդարը մտնում այնտեղ պաշտպանված է, երբ որ գալիս ենք այստեղ, ոչ թե նկարում ենք, խզբզում ենք, գցում ենք ներքև, այլ գալիս ենք այստեղ, Տեր, ինչ պիտի անեմ, Տեր, իմ կյանքի համար, իմ ամուսնության համար, իմ բիզնեսի համար, իմ աշխատանքի համար, որ ուղղությամբ աղոթեմ, ինչ ուղղությամբ աշխատեմ, ինչ ուղղությամբ զարգանամ, քո բարի ու կատարյալ կամքը ոնց հայտնաբերեմ։ Տերն ասում է, դե գրի, давайте, գրեք դե, давайте, այսպես, այսպես։ Եվ դու սկսում ես զարգանալ, աճել, ես շատ եմ լսել, երբ որ ասել եմ, դե ձեզի հեշտ է, կարող դուք էլ եք այդպես մտածել, ձենները տակտեղից է դուզ գալի, չէ, այդպես չէ, մենք գին ենք վճարել, հարցուկը հաշկներին վեկալում ենք գրիչը, հա, պիտի գենամ, կարողա չգենամ, պետքա թողեմ, հա, կարողա չթողեմ, երկրորդ կետ, երրորդ կետ, հա, մենք գին ենք վճարում, մենք, չգիտեմ, ինչ որ առումով նաև Սառայի նման, որ ասում են, այսպես պիտի լինի, մեկի ծիծաղներ գալիս, մեկը գուցե վիրավորում էր, բայց գուցե այսօր ինչ որ մի դրական բան կա եւ մեզ ստուգեն, բայց մենք ծանր գտնվենք, գրված է մեզ կստուգեն, որոշները թեթև կգտնվեն, ինչի է, ինչու թեթև կգտնվեն, որովհետև նրանք հավատք չտվեցին, որովհետև նրանք չընդունեցին, մերժեցին, դե դա լուրջ չէր, դե հադը ինչ է, հադը ոնց է, հադը ծանոթ է, եւ այլն եւ այլն։ Բայց եթե չունենք մենք փաստաթուղթ երկնքի հետ, չունենք կապ,
չունենք ամենօրյա աշխատանքը, մենք մեր անձը հաստատուղթ, փաստաթուղթը կորցրել ենք։ Շատ կարևոր է, որ կրկին, չգիտեմ, ես էլ չհարցնեմ, երևի ոչ ոքի տանն էլ պատերին փակցված չի։ Ոչ ոքի տանը փակցված էլ չի արդեն դա։ Գիտեք խի, որտեվ դուք նկարել եք, նկարիր ինքդ։ Ես էդի գիտեմ, դե մոտասա, էդի փաստաթուղթ չի, դա արդեն երկնքին ընդհակառակը թշնամի է սարքում, երբ որ նա քեզ համար է, որ ասացված կա, ես քո համար, դու իմ համար, շատ կարևոր է, որ մենք մեր մտքին չվստահենք, այդ ինչքան փաստաթղթեր ենք սարքել, մեզ Տերը խոսել է, բայց դա ոչ մի ուժ չունի, ոչ մի ուժ, ոչ մի զորություն չունի։ Եվ Տերն ասում է խոսա այս մասին, թող փաստաթղթավորեն մեր միասնական փոխհարաբերությունները, ցույց տվեք փաստաթուղթ, որ դուք ունեք գլխավորի հետ կոնտրակտ։ Ալո, լսող կա ինձ այսօր, ցույց տվեք կոնտրակտը։ Դա մենք մտքի մեջ, լավ, մի օրինակ էլ բերեմ։ Մի օրինակ, ձեր հաշիվները, որ հաշիվ եք տալիս, ինչ որ մեկին ապրանք եք տալիս, ձեր պարտքերը, ով ձեզ պարտքա, լսեք ինձ, լսեք, մի քանի րոպե, վերջացնում եմ արդեն, ձեր հաշիվները, որ ասենք բան եք ծախում առնում, չգիտեմ, ձեզ պարտք են, առևտուր եք անում, պատվերների ցուցակները, ցանկերը, բա ոնց եք անում, փաստաթղթավորում եք, չէ՞ սիրելիներ, որ հանկարծ չմոռանաք, թե այդպես եք անում, նկարիր ինքդ եք անում, գրում եք բանը, ով ձեզ պարտքա, դու կհիշես, չէ՞ ինչքան է սնձի պարտք, տենց եք զբաղվում, ձեր ծիծաղը եկա ոնց որ, ես ուրախ եմ, որ ձեզ ինչ-որ մեկին պարտք եք տալիս, որ պիտի ծախեն, բերեն ձեզի փողը տան, դուք սխմած ուժեղ գրում եք, չէ՞ որ հանկարծ չմոռանաք, հանկարծ եթե թուղթն էլ պատրվի, ինքան ուժեղ եք սխմել, տակի են սխմածից գոնե կերևա, որ ձեզ պարտք են, դուք ոնց եք վերաբերվում, փաստաթուղթ չեք ստեղծում, երբ որ դուք առևտուր ունեք, ասենք մի 20 տեսակի ապրանք եք տվել, կամ 10, մեկին 5 կիլո, մեկին 2 կիլո, սաղինը դե դու Վարդուս ջան, դե դու մտքիդ մեջ կպահես, դե դու էլ հիշի, ես էլ եմ հիշում, ինչ թուղթ իշ բան, ամոթ չի բան մեր մեջ թուղթ լինի, ես լսել եմ այդպիսի բան, բայց ֆռացել են, գրել են, որ ես ինչին, ես ինչքան ա տված, այն ինչին է, ինչքան պիտի բերի, մենք ստեղծում ենք փաստաթուղթ նրա համար, որ մենք չմոռանանք։ Կամ ձեր աշխատողին, դուք ասում եք գործունեությունը ղեկավարի, մտքիդ մեջ, են էլ գնում անդեղա մտքի մեջ, անպիտան ծառան հիշում եք, ինչ թվաբանություն բերեց։ Մեկին ձեթը գրի էսքան, մեկին ալյուրը գրի էսքան, մեկին էսքան, գրում են բոլորը, պահում են բոլորը, փաստաթուղթ են ստեղծում, դա ստեղծում ես փաստաթուղթ, բոլորը, ասեք խնդրեմ, որ գալիս եք բանկ, կա ես երկիր մոլորակի վրա, որ ինչ որ մեկը հավատում է, որ գաք բանկ, կասեք ես լավ մարդ եմ, տվեք ինձ փող, հիշեք, երբ կտամ, մի վախեք, ես կտամ, հավատում եք մի այդպիսի կներեք արտայց, մի այդպիսի կգտնվի հիմար մեկը, որ կհավատա, որ ինքը կարա գա բանկ, ասի ինքը լավ մարդ է, տեսեք ինչ սիրուն պրիչոսկա ունեմ, տեսեք ոնց եմ ժպտում, հլը նայեք ինձ, իմ նման հրեշտակը, ոնց կարա չտա, ես կտամ, դուք հիշեք, ես անպայման կփակեմ իմ պարտքերը, բանկն էլ ասում է, վայ, բա մենք քո նման հրեշտակին, ոնց մենք 10,000 եվրո չենք տա, առ, հա, մենք կհիշենք դու էլ հիշի,
Ատենց են վերաբերվում։ Նախ դու պիտի հիմնես, որ դու կյանքով փաստաթղթավորված մարդ ես։ Հիմքերի վրա ես կանգնած, սկզբունքների պրինցիպիալ ես, դու պլանավորված, դու օրգանայզեր ունես, դու կազմակերպված ես, դու խոսքի մարդ ես, ոչ միայն դու նաև կարաս ապացույցներ ներկայացնես, որ դու ունես այս պայմանագիրի հիման վրա այսքան եկամուտ ես ունեցել, բիզնեսդ այսքան աճել, որ նա քեզ կարող, հա լավ դու հիմնում ես, վայ, բանկ ասում եմ, վայ, դու ես ինչ օրգանայզեր ես, ես ինչ հիմնավորված ես, ես ինչ սկզբունքային ես, մենք քեզ տալիս ենք, դու կփակես, բայց մենք հիշում ենք, դու էլ հիշի։ Ոչ, նրանք էլ իրանց հերթին ամեն կոպեկը մարման գրաֆիկ են տալիս, այսքան կոպեկ են վերջի դրամն էլ անգամ լուման հիշում են, ստեղծում են փաստաթուղթ, որի հիման վրա քեզ տալիս են վարկ, քեզ տալիս են պրախոդ, անցաթուղթ, դու կարող ես անցնել, գնալ, քո երազանքները կառուցել։ Ոչ թե մենք կյանքի մի մտեք կյանք, դե կանենք էլի, դե հիշեք էլի, դե լավ ալնելու էլի, Աստված ազատ ազգում պարտավորված չի ձեզ օրհնելու։ Երբ որ մենք իր խոսքի հանդեպ, իր օրհնության, իր հայրության, իր աստվածայնության հանդեպ այսպիսի վերաբերմունք ենք տալիս, ով է լսում ինձ, նա ազատ է, քո երեխային կօրհնի, չի օրհնի, քո հարազատին, քո պապային, քո մամային, երբ որ մենք անփաստաթղթավորված կյանքով ենք ապրում։ Ինձ հասկացող կա այսօր։ Ես գիտեմ, որ ոչ ոքի տանը փակցված չէր այդ 4 կետը, առանց որի չեք կարող, ասեմ ավելին կներեք, ես սխալվում եմ։ Հավատում եմ, որ 1-2 ամսից էդի կճմրթեք դենք գցեք։ Հավատում եմ սրան, որտեվ կմաշվի, հետո էլ կասեք, հա դե լավ դեմա։ Հիշում եմ էլի։ Հա դե ոչինչ, կամ եթե չգցեք էլ խոր ինչ-որ միտեղ կխորճկեք կգնա։ Ու այսպես ամբողջ կյանքը։ Ով է լսում ինձ։ Այսպես ենք վերաբերվում Աստծո խոսքին։ Ոչ մի հաշվարկ, որ մենք տալիս ենք, առնում ենք, շատ կարևոր է, որ Աստծո խոսքի համար, մեր կյանքի համար եւս այդպիսի բծախնդրորեն ուշադիր նայենք։ Ինչ ունես իմ համար։ Քանի հատեր։ Ոնց գնամ։ Դավիթը երբ որ գնում էր, գնամ Տեր, թե չգնամ, կհաղթեմ, թե չեմ հաղթի։ Տերն ասում էր գնա կամ մի գնա, առաքյալները աղոթում են, գնանք Սուրբ Հոգի, թե չգնանք, գրված է Սուրբ Հոգին փակեց այս քաղաքը, գրված այնտեղը ունեին փաստաթղթավորված կյանք։ Նրանք մտքի մեջ, ու գնացին։ Աստված ազատ է, ինքը վատ չի զգա, բայց կարծում եմ չէ վատ կզգա, իմանալով իր բնավորությունը, որ սիրող հայր է, բայց ոչինչ չի կարող անի, սիրող հայր լինելով։ Հա։ Աչքերը արդյունքին ուղարկելու է դժոխք։ Արդյունքը աչքերին լացելով ուղարկելու է դժոխք, որտեղ գրված է իր խոսքը իրանից վեր դասեց։ Ասել չի կարող, ինքը մարդ չի, որ ստի, այսօր ալով աղաբելո, այսօր ասում եմ, դավայ իրար հետ աշխատենք, հա, նկարեցինք, դեն նետեցինք։ Շատ կարևոր է, սիրելիներ, ինչ թուղթիշ բան, ամոթ չի այ քուր ջան, մենք իրար հետ, այս 10 հատը վեկալ կծախես փողը գբերես, այ ամոթ չի իրար հետ թուղթ, կամ գնանք բանկ, ասենք, այ Սանտանդեր, ամոթ չի, ես դու առանց, դու չեք ամաշում, մելը տեսեք էլի, ես հայ եմ, տեսեք, ոնց կարելի է, չեմ անում, այլ BMW, ինչ բանկերը, մյուսը, դու չեք ամար, ամո չի, իմ ու քո մեջ ինչ թուղթ ախպեր ջան, պատկերացնում եք, չեք էլ ամաչում, էլի, ինչ թուղթ գրենք, ինչ բան, այ Արամ եղբայր ջան, սիրում ենք Հիսուսին, եղնեմ իր զորությանը, հո, տենց աշխատում, հա, եկեք ամեն օր
ամեն կիրակի, երբ որ նա մեզ խոսում է, մեր փոխհարաբերությունները փաստաթղթավոր են։ Այնուամենայնիվ ես պնդելու եմ, որ դուք գրեք ձեր 4 կետերը, առանց որի չեք կարող ապրել, եւ փակցնեք ձեր տան ամենաթանկ տեղը, ամենաքաղցր տեղը, ամենակարևոր տեղը։ Ինչ է դի կարևոր, չէ, կարևոր չի, կարևորը քո սիրտն է, կարևորը որ դու ինչ թուղթիշ բան ասելն է։ Եթե կարևոր չլիներ, Տերը 2 անգամ Մովսեսին 10 պատվիրաններ կանչի գրել տար։ Նա չէր կանչի եւ ասել փոխանցիր։ Եվ հիմա նոր կտակարանային քրիստոնյաների համար եկեք կարդանք Առաջի Հովհաննեսից ու վերջացնենք, աղոթենք մի բան կարդանք։ Առաջի Հովհաննեսի թղթերը, գիտեք, միակ առաքյալը, որ իր մահով մահացավ, ասում են մոտ 90 տարեկան հասակում, լավ էլ ապրել է Հովհաննեսը, Փառք Աստծուն, Պատմոս կղզում կղզի է ունեցել, Փառք Աստծուն, կղզում է եղել որպես Երկրորդ գլուխ առաջի համարից։ Ով բացեց, թող ասի ամեն։ Առաջի Հովհաննես, երկրորդ գլուխ, առաջի խոսքից։ Իմ որդիներս, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք։ Բայց չկա, ես եմ ասում, եթե այդպես է խոսքում, եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին։ Ինչպես ենք իմանում, որ մենք բարեխոս ունենք, ով կասի Հիսուս Քրիստոս արդարին, ինչպես ենք իմանում, որտեղ Հովհաննեսը Աստծուց խոսք էր առել եւ գրել էր, ինչպես ենք իմանում, գրել էր, Աստծու խոսքը գրի էր առել, մենք այսօր իմանում ենք, եթե հանկարծ մեր ոտքը սայթակի ընկնենք, բարեխոս ունենք, պատկերացնում եք, որ չգրեր, չփաստաթղթավորեր Աստծո տեսանկյունը, ինչպես մենք իմանանք, վсё, մենք ընկել ենք, ուրեմն մեզ փրկություն չկա, երբ որ մենք ընկնում ենք, ձեռքը դիրքես վրա, մենք կարող ենք ոտքի կանգնել, Հիսուս Քրիստոս արդարի միջոցով, նա կարա նորից մեր թևից բռնի և բարձրացնի, ինչպես գիտենք, որտև գրված է, շարունակությունում 7-րդ խոսքում, 7-րդ խոսք, ոչ թե մի նոր պատվիրանք եմ գրում ձեզ, այլ հին պատվիրանք, որ սկզբից ունեինք և հին պատվիրանքն այն խոսքն է, որ լսեցիք սկզբից։ Դարձյալ նոր պատվիրանք եմ գրում, որ ճշմարիտ է նրանում և ձեզանում, որ խավարն անցնում է և ճշմարտության լույսն արդեն երևում է։ Որտեղից ենք իմանում այս ամենը, որտև Աստծո խոսքը իր ծառայի միջոցով հաստատում է և այս փաստաթղթերի հիման վրա մենք կարող ենք հասկանալ, որ մեր կյանքերում հները կանցնեն, խավարները կանցնեն և կգա նոր լույսը։ Մենք կարող ենք շրջվել մեր երեխաներին խոսել, մենք կարող ենք, որտեղ ունենք փաստաթուղթ, որի վրա կարող ենք հենվենք, սիրելիներ։ Շարունակությունում 12-ում գրում եմ ձեզ, ում է գրում, որդիներին։ Գրում եմ ձեզ որդիներ, որ ձեր մեղքերը թողնված են ձեզ նրա անունի համար։ Ինչ եմ անում, գրում եմ ձեզ, հայրեր, որ ճանաչեք նրան։ Գիտեք, գրում եմ ձեզ, մենք ունենք փաստաթղթեր։ Մենք էլ ասում ենք, հա, երբ որ մենք գրում ենք, մենք ասում ենք հա։ Երբ որ մենք գրում ենք, երբ որ Տերը մեզ խոսում է, նորից կրկնում եմ, թուղթն ու գրիչը չի, որ մենք հիմա վազենք բոլորս գրենք։ Մենք հոգևոր աշխարհում ենք վերցնում այդ թուղթ ու գրիչը, անտեսանելի աշխարհում, մենք անտեսանելի աշխարհում մեծ հաղթանակներ ենք կերտում։
Որտեղից գիտեմ, որ հաղթանակներ չեն կերտում, որտեղ մարդիկ ոչ թուղթ ու գրիչ են վերցնում, ոչ հոգևոր աշխարհ են մտնում եւ ոչինչ չեն կերտում, որտեղ տեսնում եմ կյանքու լիքը պարտություններ կան։ Եկեք ասենք ամեն։ Եկեք կանգնենք ոտքի, այսքանը որ կուզեի կիսվել, կուզեի կիսվել այս խոսքերն էին։ Ինչ թուղթ, ինչ բան, գիտես ոչ ոք այդպես չասեց, շատ կարևոր է մեր գործունեությունը, մեր հոգևոր կյանքը ունենա փաստաթղթավորված ընթացք։ Մենք ունենք Աստծո հետ կապ, մենք Աստծուն կներեք այս խոսքիս համար հազար ներողություն տալիս առնում ենք, իրար հետ կապ ունենք, այսօր սա է ասել, մեկ տարվա համար սա է ասել, այս ճանապարհի համար սա է ասել, այս գործունեության համար նա է ասել, մենք ունենք, ամենուրեք մենք Աստծո հետ աշխատում ենք։ Ինչ որ մեկը կասի ամեն սրան։ Շատ կարևոր է, որ ոչ թե նկարիր ինքը դառնա երեխաների նման, ամեն կիրակի գանք նկարենք, գցենք մի անկյուն այդ ամեն ինչը։ Շատ կարևոր է, որ եկող տարին մենք անվանում ենք եկող տարին արթնության, վերականգնման եւ արթնության տարի։ Արթնությունը վերականգնումը ինքը իրանով իր ոտով չի գա։ Ինքնաթիռը չի կարող վայրեջք կատարել, եթե չի ստեղծված համապատասխան դաշտ վայրեջքի համար։ Ով է ինձ հասկանում։ Գիտեք, ինչ որ առումով Աստված այն ասացվածքի նման է, կներեք, որ պիտի ասեմ, какой привет, такой и ответ։ Աստված այն մետրոներում տեսել եք ավտոմատ կա։ Այտենց չի, որ կոպեկը գցում ես, ուզածդ կնոպկեն սխվում ես, ինչ բանը գալիս է։ Սառը ջուր ես ուզում, սնիկերս ես ուզում, թե բաունջ ես, այտենց չի։ Աստված սիրում է, որ իր հետ ամենօրյա օնլայն ռեժիմով աշխատում են, փաստաթղթավորում են։ Ոչ թե գրենք, տանենք, կպցնենք, որ մենք էլ ուրիշներից պակասը չերևանք, այլ շատ կարևոր է։ Այդ գրելը ուղղակի խորհրդանշում է մեր հավատարմությանը, մեր այո ասելուն։ Դա ուղղակի մենք փաստում ենք, որ Աստծո հետ կապ ունենք։ Նա մեզ ասել է, մենք այո ենք ասել, մենք ստեղծել ենք փաստաթուղթ։ Եվ վաղը որ լավ լինի, լսում եք ինչ եմ ասում, ես չեմ վախենալ։ Եվ որ գան ասեմ, դե քեզ հեշտ է։ Ես գիտեմ, որ շատ նախանձում են, բայց ես քրտնում եմ Աստծո հետ։ Աշխատում ենք Աստծո հետ, իմ ընտանիքը, մեր երեխաները։ Եվ երբ որ լավ է լինում, հիմք ենք ստեղծել լավ լինելու համար։ Երբ որ ինձ հարցրեցին, ինչ ես կարծում, ոնց կլինի Արամ, ասի լավ լինելու համար էլ է հիմք պետք, որ չկա։ Վատ լինելու համար էլ հիմք է ստեղծում, լավ չլինելու, ստեղծումը վատ, լինում է վատ։ Մի խոսքով վատ լինելու համար էլ ես հիմք ստեղծում, լավ, հիմքեր պետք են։ Որն է մեր պայմանները, որն է մեր աշխատանքը Աստծո հետ։ Մենք ունենք այդ գրվածքները, գրեցի ձեզ, որ մենք ունենանք։ Երբ որ մենք կարդում ենք, ունենք այդ փաստաթուղթը, ես կարող եմ այդ փաստաթուղթը ներկայացնել եւ իմ հաշվին փող կգա, օրհնություն կգա, ներում կգա, որտեվ Տերը ինձ ներել է։ Ես կարամ հիմա ընկնեմ, բայց ես կարամ հելնեմ, որտեվ գրված է։ Ես օգտվում եմ դրանից, ոչ թե ընկած ման եմ գալիս եւ ցույց եմ տալիս, որ ընկած չեմ։ Ոչ ես օգտվում եմ, որ կարամ հելնեմ։ Ով է ինձ հասկանում։ Եկեք կանգնենք ոտքի, աղոթենք այսօր։ Հալելույա։ Սիրելի Տեր, մեծարում ենք քո սքանչելի անունը։ Մեծարում ենք քեզ։ Օրհնում ենք քեզ, շնորհակալ ենք քեզ։ Օրհնում ենք քո սուրբ անունը։
Ինչպես որ ասացիր, նստի եւ գրի այս խոսքերը։ Քո ծառայի։ Այդպես եւ մենք ուզում ենք քեզ հետ ապրել այսպես Տեր։ Նստենք եւ գրենք քո խոսքերը, այն բոլոր խոսքերը, որ դու ունես մեզ համար, որ դու տալիս ես մեզ, մենք քո խոսքերի հանդեպ, այն ինչը որ տալիս ես անձամբ մեզ մեր կյանքերի համար, որովհետև քո խոսքն ասում դու գիտես բարի եւ կատարյալը Տեր, դու ունես քո միտքը, մտադրությունները բարի, կատարյալ մեզ համար, դու գիտես այն։ Եվ երբ որ մենք աղոթում ենք քեզ, ինչ վաղը, ինչ պիտի լինի, հետո դու ասում ես Տեր, չլինի, որ մենք այն երեխաների նման նկարիր ինքիդ հետ վերաբերվենք, եւ մենք ունենանք նշումներ, գրառումներ, դա ցույց է տալիս, որ հոգերով որ աշխարհում մենք ունենք այդ ամենօրյա կապը, մենք տեղյակ ենք քեզանից, դու խոսում ես մեզ եւ մենք քեզ ասում ենք այո, դու ասում ես ոչ, մենք ասում ենք ոչ, դու ասում ես այո, մենք ասում ենք այո։ Սիրելի Տեր, շնորհակալ ենք քեզ, որ դու մեզ սիրով հիմա հանդիմանում ես, ուղղում ես, շտկում ես, օգնում ես, որ մենք 2001 թվականին ունենանք վերականգնման։ Ամեն բանի համար հիմքեր են պետք։ Քո խոսքն ասում, որ տաճարը կառուցելու համար հիմքեր էին անհրաժեշտ, եւ դու դարձար քո եկեղեցու, քո տաճարի հիմքը Տեր։ Սովորեցրու մեզ քո ժողովրդին չլինի, որ անգամ կիրակնորյա այցելությանը, դե ամոչի, ես հավատացյալ եմ, դե ամոչի, ես սրտիս մեջ ունեմ, օգնիր Տեր, օգնիր մենք փաստաթղթավորենք, իսկապես չլինենք այդպես։ Երբ որ մենք էլեմենտար մեզ պարտապաններին այդպես չենք վերաբերվում, օգնիր քո խոսքի հանդեպ էլ, քո հանդեպ էլ այդպես չվերաբերվել Տեր, Հիսուսի անունով։ Տեր օգնիր 2021 թվականներին մեր ուտոպիաներից դուրս գանք ռեալ ամենօրյա աշխատանքին, մեր մանկական չիրականացվող երազներից օգնիր ռեալ արդյունք ստանալ, մեռած ճանապարհներից Տեր հեռու պահիր Հիսուսի անունով, օգնիր Տեր անիմաստ վեճերից, անիմաստ ճանապարհներից, անիմաստ ուխտերից օգնիր մեզ հասկանանք, պահենք, օգնիր մեզ ունենանք այդ թանկ ուխտերը, այդ թանկ փաստաթղթերը, այդ գանձերը, որ տալիս ես մեզ։ Չասենք, դե մենք քեզ սիրում ենք, էլ ինչ թուղթ, ինչ բան Տեր, ինչ լուրջ, լավ, մենք մեր մտքի մեջ է եւ այլ, սիրելի Տեր, ուղղակի ջախջախիր, հիմնահատակ, անպտուղ մեր ընթացքներից, կառուցիր նորը, լավը, պահիր մեզ սխալներից, որ մենք տեսնում ենք ամենուր այս սխալները, ամբողները խելագարված, օգնիր մեզ, կարողանանք ամենօրյա ճանապարհային քարտեզի պես նայել քո խոսքը, Փարոսի պես նայել քո խոսքը, եւ եթե օրհնես մենք կտանք քեզ ողջ փառքը, կպատմենք մարդկանց, որ դու ես սա, օգնիր նայել քո խոսքը, կանգնել քո խոսքի վրա, ապրել, ուտել քո խոսքը, խմել քո խոսքը, շնչել եւ արտաշնչել քո խոսքը, որտեւ քո խոսքն է, որ պիտի պահի, քո խոսքն է, որ պիտի պաշտպանի, Հիսուսի զորավոր անունով ենք խնդրում, օրհնյալ Աստված, հիմքեր չունենք բացի քո խոսքից Տեր, քո արյունից, օգնիր մեզ
2000 թվականի սխալները չկրկնելու, անպտուղ և ծանր դառը մեր հոգևոր ընթացքը քարշ չտանք և տեղափոխենք 21 և ես մեր շարունենք, օգնիր ազատվել, թափել Տեր աղբը, օգնիր նոր ուխտեր քեզ հետ, նոր ուխտեր կապել, նոր ուխտի մեջ քեզ հետ մտնել, նոր կյանք, նոր փոխհարաբերություններ, նորը ճանաչենք Հիսուսի անունով, պահիր մեզ, այս կործանվող աշխարհից պահիր և օգտագործիր Տեր, օգտագործիր բերելու մեզ նոր հոգիներ, նոր սիրելիներ, նոր հարազատներ, այստեղ, այս երկրում, այս քաղաքում, ամեն ուրեք որտեղ որ դու մեզ կկամենաս տեսնել, Հիսուսի անունով, մենք այս աշխարհում ենք, բայց այս աշխարհինը չենք, այս աշխարհի մեջ ենք, բայց այս աշխարհի ընկերը չենք, որովհետև ով այս աշխարհի ընկերն է, թշնամի է Աստծուն։ Եկեք չվստահենք մեր մտքին, այլ վստահենք Աստծուն ամեն օր։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը նրան, ասենք Տեր, ուզում եմ ստեղծել փաստաթուղթ, որ ցույց կտա, որ ես քո հետ կապ ունեմ, դու ինձ հետ կապ ունես։ Նորից կրկնում եմ, թղթեր գրել և պատերին կպցնելը չէր խոսքի իմաստը բուն, այլ հոգևոր աշխարհ մտնել այդ հոգեկեցվածքով, այդ դիրքով, և եթե կստեղծվի մի փաստաթուղթ ֆիզիկական աշխարհում, և դա կարող ես կփակցնել ինչ-որ միտեղ, դա լավ է։ Փաստաթղթերը հիշեցնում են բանկերը, բանկերում, ֆինանսային կազմակերպություններում քեզ ամեն օր, եթե դու մոռանում ես, այդ անգամ SMS-ներ են ուղարկում, որ դու վճարես։ Այդ ստեղծած մեր շպարգալ կեքը հուշերը նրանք կօգնեն մեզ չմոռանալ, կօգնեն մեզ հիշել, կօգնեն մեզ, ինչպես որ մենք մեր աշխատողներին, մեր ընկերներին հիշեցնում ենք, որ իրենք պատասխանատվություն ունեն մեր հանդեպ։ Եկեք նրա հետ այդ կապը հավելի ուժեղ անենք, քան մյուսների հետ ենք անում։ Ով կանի, ով է որոշում կայացնում Աստծո հետ ունենալ ամեն օր մի թղթի, մի պրոյեկտի, մի ուխտի ստեղծում, մի փաստաթղթի ստեղծում, ով է խոստանում, որ կխոսի Տիրոջ հետ, կշփվի շատ, կունենա եկեք չասենք, ինչ թուղթ, ինչ բան, ինչ կիրակի, ինչ բան, Հիսուսի անունով, Տեր օրհնիր, թող Տերը օրհնի ձեզ, եղեք օրհնված, թող 2021-ը ուրախության, եթե ուզում եք, ովքեր ուզում խաղաղ կյանք, մի նկարեք ձեր կյանքը, որպես նկարիր ինքդ, մի վերաբերվեք այդպես, 2000 զգում եմ հոգուս մեջ, որ 2021-ը խոսքի զորություն ընդունողների համար շատ բերի է լինելու։ Վերջին հաշվով լսեցին Հովսեփի խոսքը, կատարեցին այն և Եգիպտոսի համար այն բերի տարի եղավ, բոլորի համար անբերի երաշտ էր, երաշտ էր, ով չլսեց նրա համար երաշտ եղավ, բայց ձեզ համար անապատի կենտրոնում օազիս կլինի, լսում եք ինչ եմ ասում, խոսքը լսողի համար, ով նրա հետ չի վերաբերվում այդ նկարիր ինքիդի պես, ու շպրտում եք մի կողմ, կյանքը եկող տարի հանգիստ խաղաղ, քո շուրջդ կփրկվեն մարդիկ, որտեղ դու խաղաղ ես լինելու, որտեղ դու ստեղծում ես փաստաթուղթ այսօր ստեղծում ես փաստաթուղթ, որ ես ապրելու եմ քո հետ Տեր, ինչ անեմ դավայ ասա Տեր, ինչ ուղղություն տամ իմ կյանքին, ասա, ինչ ուղղություն տամ, ինչ իմաստ տամ, ինչ երանգ տամ, ինչ իմաստ տամ իմ կյանքին,
Եվ նա կտա քեզ ստիմուլ, կտա քեզ մոտիվացիա, կյանքդ իմաստ կունենա։ Որտեղ շատերը այսօր զբաղեցնում են իրենց անելով կամ չանելով, սա անելով, նա պրոստը ժամանակ, պրոստը Աստուծայինը, որ խլացն է։ Ամեն։ Եկեք գրկենք իրար, օրհնենք իրար, վերցնենք այս հիմքը 2021-ը մոտենում է, որոշումներով մոտենանք, օրհնենք միմյանց Տեր Հիսուսի անունով, եղեք օրհնված։